Սիրահարվածային Հարությունյան, դուք չեք բերել ձեր տանից, մշակույթը չեք բերել ձեր տանից, և այն մարդը, ով կփորձի պայքար մղել մեր լեզվի, մեր մշակույթի դեմ, կարժանանա անպարունակ Վախճանի. Մենք պայքարելու ենք մինչև վերջ, այսինքն վերջնակետը լինելու է Արայիկ Հարությունյանի հրաժարականը։ Արդեն տեսնում եք, հիմա մենք կանգնած ենք կառավարության շենքի դիմաց ու պահանջում ենք հետագա քայլերը մեր երիտասարդական միության էջով, կարող եք տեսնել, ամեն ինչ հրապարակվելու է, բոլոր քայլերը հանրային են։ Քայլերի հաջորդականությունը տեղում կհստակեցվի եւ կփոխանցվի նաեւ լրագրողներին։ Այսինքն ձեր պահանջը միայն Արայիկ։ Մեր պահանջը շատ հստակ է։ Արայիկ Հարությունյանը ունի այն նկարագիրը, որով կարող է զբաղեցնել Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարության նախարարի պաշտոնը։ Հերացումը միանշանակ իր պաշտոնանկումը մենք միանշանակ դա ենք պահանջում, իսկ այլ նախարարությունում իր պաշտոնավարմը հնարավոր է, որ այլ բնագավառերում Արայիկ Հարությունյանը կարողանա իր ընդդրսևորը։ Բայց մեր այսօրվա պահանջը շատ հստակ է, որպեսզի հստակ լինի նաև դիտողի համար, մենք պահանջում ենք Արայիկ Հարությունյանի հրաժարականը։ Գտնում եմ, որ շատ սխալ է հայոց լեզվի դասավանդում ու ուսուցումը հանել ուսուցման համակարգից, նույնպես հայոց պատմությունը։ Ինձ համար ևս դժվար է պատմությունը սովորել եւ քննություն տալ համալսարանում, բայց ես միևնույն է կողմ եմ, ես հայ եմ եւ պիտի անցնեմ եւ հայոց լեզու եւ հայոց պատմություն։ Բայց չի համվում, չէ՞, կամավորության։ Չի, լսեք, չի համվում հայոց լեզուն, իբր թե պիտի այնպես արվի, որ դպրոցական ծրագրում անցնեն լավ ուսուցմամբ, բայց քանի որ դպրոցական ծրագիրը դեռ լավ ուսուցմամբ չէ եւ դա տարիներ կտևի, հիմա հանելը ուղղակի անմտություն է։ Եվ մենք չենք ասում թող կրկնություն լինի, մենք բնավ չենք ասում ինչ սովորել են, ավելի բարձր մակարդակ պետք է լինի, ավելի ուրիշ մասնագիտական մակարդակ պետք է լինի։ Ես էստեղ եկա եւ հայտարարեցի, որ մենք կիսում ենք այս գաղափարը։ Մենք միացել ենք գաղափարին, ոչ թե կուսակցությանը։ Ասեք, ասում քանի հոգի է միացել ձեր կողմից, քանի։ Գրեթե այս պահին Երևանի պետական համալսարանի հայ բանասիրության ֆակուլտետում ընդհանրապես դասապրոցես չի ընթանում։ Մյուս միասով որոշներում կիսով չակ, իսկ մյուսների մասով ոչինչ չեմ կարող ասել։ Ուսանողների, բոլոր երիտասարդների, բոլոր դասախոսների, մեր ժողովրդի հանդես գալ եւ ասել իրենց տեսակետը այս հարցի շուրջ։ Եթե մեր համակարծիք է, միանալ մեր պայքարին։ Շնորհակալություն եւ դեպի դեպի կրթության գիտության նախարարություն։ Հայերի հերոսի, հայերի հերոսի։ Ինչպես մինչև հրաժարական։ Ինչո՞ւ պետք է հրաժարական տալ։ Եթե հրաժարական չտա, ո՞րն է։ Տալու է։ Պարոն Հարությունյանը չի շարունակելու ղեկավարել Հայաստանի կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի ասպարեզը։ Եթե մեզ երիտասարդներից չի բավարարում, ում պիտի բավարարի։ Դրանք անմիջական նախարարություններ են, որոնք վերաբերվում են հիմնականում երիտասարդությանը։ Դրանք մեր վերաբերվում են մեր վաղվա օրան, մեր դաստիարակությունը, մեր երեխաների, մեր ընկերների դաստիարակությանն է վերաբերում։